Պետք է մեր սոցիալ հոգեբանությունը որոշակի օրեն փոխենք, արձանագրելով, որ մեր պետությունն է մեր ամրոցը, իսկ մեր տունը մեր բնակավայրը։ Վարչապետը մասնակցել է տեղական ինքնակառավարման համակարգի 28-ամյակին նվիրված միջոցառմանը։ Մենք պետք է մեր սոցիալ հոգեբանությունը որոշակի օրեն փոխենք, արձանագրելով, որ մեր պետությունն է մեր ամրոցը։ Իսկ մեր տունը մեր բնակավայրն է, որի շեմից ներս մենք իհարկե ունենք անձեռնմխելի իրավունքներ, բայց շեմից դուրս նաև շատ որոշակի պատասխանատվություն ունենք եւ ցանկացած համայնք եւ ցանկացած պետություն, ի վերջո, եթե մի քիչ շատ ավելի ընդլայնված ձևակերպենք, պետությունը նույնպես համայնքային կազմակերպման ավելի լայն մի կառույց է։ Մենք պետք է այս պատասխանատվության մասնել կարողանանք ի վերջո մեզնից յուրաքանչյուրին ներշնչել։ Մեկնարկել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի աշխատանքային այցը Շվեդիայի թագավորություն։ Այս մասին տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունից։ Կայացել է Արարատ Միրզոյանի առանձնազրույցը Շվեդիայի արտաքին գործերի նախարար Մարիա Սթեներգարդի հետ, որի ընթացքում քննարկվել է օրակարգային հարցերի լայն շրջանակ։ Հայաստանի Արմսաթ 1 Արբանյակը գործում է։ Այն շուրջ 490-ից 500 կիլոմետր բարձրության վրա է, կատարում է լուսանկարներ։ Այսօրվանից մեր մասնագիտական թիմերն ամբողջությամբ ստանձնել են Արմսաթ 1 Արբանյակի կառավարումը՝ Մխիթար Հայրապետյան։ Արբանյակը գործում է։ Արբանյակը 495 կիլոմետր բարձրության վրա է գտնվում։ Այս պահի դրությամբ անում եմ լուսանկարը, ես կարող եմ ասել այն, ինչ այս պահին մենք ունենք, այսինքն Արբանյակը չգործելու, քան որ Արբանյակը այս պահին այլևս գոյություն չունի, ընկել է, ես նման տեղեկատվություն չունեմ, ավելին 3 նույնիսկ տեսել եմ լուսանկարներ, 3 արված լուսանկարներ։ Բաքվում այսօր մեկնարկած COP29 համաժողովին մասնակցելու վերջնական որոշում չկա։ Այն մասին, երբ կլինի որոշում, պատշաճ կերպով կտեղեկացնենք, մասնակցելու որոշում կա թե չկա եւ ինչ մակարդակով, ասել է փոխնախարարը։ Որոշում չունենք։ Վստահաբար այն պահին, երբ որ լինի որոշում, մենք պատշաճ կերպով կտեղեկացնենք, թե արդյոք մասնակցում ենք ի վերջո վերջնական որոշում կամ մասնակցելու կամ չմասնակցելու եւ ինչ մակարդակով։ Խոսում են այն մասին, որ ընկերների խնդրի հասցեագրումը շատ կարեւոր է եւ մենք նույնպես այդտեղ աշխատանքն ենք տանում, որ բոլոր հայ ռազմագերներ եւ այլ պահովանցիկ ի վերջո վերադառնան։ 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի ընթացքում շատ բացահայտումներ են արվել։ Զեկույցն իր հատորներով, շատ էջերի, տեսագրությունների վերծանումներով ավարտված է։ Ամեն ինչ ամբողջությամբ հրապարակվելու է Աժելի Ագումար Միստերի դահլիճում։ Անդրանիկ Քոչարյան։ Ինքը ավարտված է զեկույցը, տեսակիցին իր հատորներով, իր էջերով, շատ էջերն միայն վերսանումները, տեսագրությունները, դրանք մի հսկայածավալ աշխատանքա, որը նույնպես ավարտված է։ Կարևոր բացահայտումներից կան։ Իհարկե։ Առանց բացահայտումից կրել են։ Դրա համար է դեպի, որը անհրաժեշտ է։ Ամեն ինչ հրապարակվելու է ամբողջությամբ։ Washington Post-ի հաղորդմամբ Դոնալդ Թրամփը հեռախոսազրույց է ունեցել Վլադիմիր Պուտինի հետ։ Թրամփը քննարկել է Ուկրաինայում պատերազմի դադարեցման տարբերակները, ընդգծելով, որ անհրաժեշտ են փոխզիջումներ, որոնք կարող են խաղաղության բերել։ Պուտինի եւ Թրամփի շփումների վերաբերյալ կոնկրետ ծրագրեր դեռևս չկան։ Պեսկովը հերքել է Պուտինի եւ Թրամփի հեռախոսազրույցի մասին լուրը։